315 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար եւ անակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի իտալական լրատվամիջոցին տված հարցազրույցում Ռուսաստանի մասին հայտարարությունները անընդունելի են իրենց տոնայնությամբ, Մոսկվայում դրանցից ծայրահեղ դժգոհ այս մասին հայտարարում է ռուսական տասին դիվանագիտական անանուն աղբյուրը։ Այդ աղբյուրը նաև նշում է, որ Ռուսաստանը չի պատրաստվում լքել Հարավկովկասյան տարածաշրջանը, որպես Հայաստանի ամենամոտ բարեկամ և հարևան, սակայն մեջբերում եմ, Երևանը չպետք է դառնա արևմուտքի գործիք Ռուսաստանի դաշնությունը դուրս մղելու համար։ Փաշինյանը ի դեպ այդ հարցազրույցում ասել էր, որ Ռուսաստանի դաշնության խաղապահուժերը չեն կատարում իրենց առաքելությունը եւ սա լուրջ մտահոգության առիթ է, ինչպես նաեւ հայտարարել էր, որ Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը 99.9%-ով կապված է եղել Ռուսաստանի հետ, այդվում զենքի զինամթերքի ձեռբերման տրամաբանության մեջ, բայց այսօր երբ Ռուսաստանը այդ նույն զենք զինամթերքի կարիքն ունի, այս իրավիճակում հասկանալի է, որ եթե ուզենա էլ Ռուսաստանը ի վիճակի չէ կամ չի կարող ապահովել Հայաստանի անվտանգության կարիքները։ Փաշինյանը նաև ասել էր, որ արդեն բավական երկար Ռուսաստանի դաշնությունը մեր տարածաշրջանում է Հարավային Կովկասում, բայց մենք տեսել ենք իրավիճակներ, երբ մի օրում, մի ամսում կամ մի տարում ուղղակի Ռուսաստանի դաշնությունը թողել եւ հեռացել է Հարավային Կովկասից։ Այս եւ այլ թեմաների շուրջ այս պահին կլսենք Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանի, բարևձեզ պարոն Սուքյասյան։ Նա հասկանանք, որ Փաշինյանի այս հարցազրույցը իտալական լրատվամիջոցին ըստ տարբեր գնահատականների մեկնաբանությունների բավական դիպուկ էր, այն առումով, որ իրերը կարծես թե իր անուններով էր կոչում Փաշինյանը, նա ըստեյության ամենառասկային այն էր, որ ռազմավարական սխալ անվանեց Ռուսաստանի հետ վերջին տարիների այդ ծերտ համագործակցությունը։ Իհարկե Մոսկվան դա բավական բացասաբար է ընդունել, սովորության համաձայն սկզբում ռուսները իրենց գործակալությունների միջոցով անանուն աղբյուրներով դիվանագիտական իրենց կարծիքն են հայտում, հետո արդեն Զախարովաները եւ նման ազգանուններ ունեցող անձինք սկսում են արդեն հոխորտալ Հայաստանի հասցեին։ Նախ գնահատենք Փաշինյանի այդ հայտարարությունները եւ ինչ կարող է հետևել Մոսկվայից այդ հայտարարությունների։ Նախ ընդհանուր հարցազրույցը ըստեղության Հայաստանի Արցախի շուրջ եւ ընդհանրապես տարածաշրջանում ռազմաքաղաքական իրադրության վերլուծություններ, նկարագրություններ ըստեղության մեր տարածաշրջանում շատ բան չի փոխվել։ Իհարկե Հայաստանը որոշակի կայունություն է ստացել այլ բևեռների հետ աշխատելու արդյունքում, բայց մեզ հաշվով ռազմաքաղաքական բալանսը դեռևս նույնն է։ Տարածաշրջանում նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Ռուսաստանը, որ պարտավորություն ուներ ապահովելու ցեղասպանության եզրին կանգնած մի ժողովրդի նվազագույն իրավունքներ, Ադրբեջանի հրավերով, նաև իր մեծ ցանկությամբ փակել է միջանցքը, տարածքին կապել է ժողովրդին, տարածքը գողացել են, սովամահություն են կազմակերպում, եւ այս Ադրբեջանը Ռուսաստանի հետ որպես ոչրագործ պետություն գտել է Ռուսաստանին հովանավոր, սա հովանավորում է։ Սա ընդհանուր նկարագրություն է իրավիճակի, բայց նաեւ այո, հայտարարություն, ես կարծում եմ, իհարկե Փաշինյանը արձանագրում է արել, որ իհարկե սխալ է մեկ բևեռից կախվելը, իսկ ռուսական բևեռից առավել սխալ է կախվելը։ Ընդհանրապես մեկ բևեռից կախվելն է սխալ, սա մեր ժողովուրդը լավ դիմանա, մեզ մոտ վատ է, որ մենք քաղաքականությունը լավ չգիտենք, մենք կողնորոշումների մտածողության ժողովուրդ ենք, կամ արևմտամետ, կամ ռուսամետ, կամ Մոզամբիկի կողնորոշման քաղաքականություն, որը սխալ է։ Ընդհանրապես ինչու է կողնորոշման քաղաքականություն սխալ։ Մարդու ուղեղում կա գաղափարական ֆիլտր, ցանկացած միտք մարդը հասկանում է այդ ֆիլտրով։ Ենթադրենք, եթե դուք ռուսամետ եք, բայց պարզվի, որ Հայաստանի շահարարմուտքի հետ է բռնում, դուք այդ միտքը հասկանում եք գաղափարական ֆիլտրով, ձեր գաղափարական ֆիլտրը դա դες թույլ չի տալու, որտեղ նա հաշվում է, ասում է դա Ռուսաստանին դեմ է։ Նույնը նաև արևմտամետն է, ենթադրենք, եթե դուք արևմտամետ եք, բայց պարզվի, որ Հայաստանի շահայլ բևեռների հետ է, դուք երբեք չեք գնա։ Հետապես այս մտածողությունը կողնորոշումի մտածողությունից ընդհանրապես մեր ժողովուրդը պետք է հրաժարվի, մենք պետք է ունենանք Հայաստանը կենտրոն մտածողություն, մնացածը հաշվենք, ոչ թե ընդգլխից լինենք արևմտամետ կամ ռուսամետ կամ հակառուս կամ հակարևմտամետ, այլ լինենք Հայաստանը կենտրոն եւ հաշվենք Հայաստանի շահը ու մետը բռնում։
Sunt tarapez, opes mer metatsoluțian hamar. Dar asta vei scăzăm, gălhavore, et haitaruțiun, ci haitaruțiun, ugherțne, uvață rusa stanin, megadrang, vor. Dar asta dacă ahvațuțiun, ci vor rusa stana, ir parta când ci catarel, naiv, ai beverne diet, vor înțet haista ni hala pe țiun așhatume, hana bare tu ugherțu uvață neranț, vor haista ni hala pe țiun, ais rusa can, dar a vor suzele nimătați o guțeamp, ca că canuțiuniți. Rusakan ahte usuneți, azatagăr vume, e haiteș, vor tu gânahatec da, e meng poate asta în cașhata închidă. Arzapes, hântire, etevialne, uversnere, divane, ghetuțan, meșat, care vor, în baiți meng, palberabar, lăsumec neman uversner. Baiți da, ci, Andra Darnum, Arțun, cam etevang și tocnum, mai încă ca canuțeană, vor varume, noi, Nicol Pașiniană. Este în catiunem, sa, ci ca rog în calvel, n-ai vare mătiană, gorț în generii, mod vorpes, an lurci ca. Rovete, e fără după palberabar, hosumes, mihantri masin, baiți de la luțum, ce staliz, ce sara ce acum, și acum e du, parzapes, ai hântire, octagorțumes, vorpes, șantaje element cu ce. Ես այդքան էլ համաձայնում եմ տեսակետի հետ, ենթադրում եմ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ է Ռուսաստանից էվոլյուցիոն ճանապարհով փոխվելու քաղաքականությունը, ոչ թե վաբանկը. Իհարկե մենք մեր մտքի մեջ շրջադարձը վաբանկը պետք է ունենանք, որտեղ ինչ-որ մի պահի կարող է հարկ լինի, որ մենք դրան գնանք. Բայց ես ենթադրում եմ իշխանությունը էվոլյուցիոն ճանապարհով է գնում փոխվելու Ռուսաստանից. Ինչ վերաբերում է արևմտյան բևեռները, մեզ չեն հասկանում, ես կարծում հասկանում եմ, ոչ միայն արևմտյան բևեռները, այնտեղ Հնդկաստանն էլ կա, որը շատ պակաս գիգանտ չի, քան արևմտյան պետությունները, որոնց հետ մենք աշխատում ենք. Նայեք, եթե ընդ որում այսօր որ կայունություն կա, դա ենթադրում Հնդկաստան, Իրան, նաև արևմուտք այս պետությունների համաբույլի արդյունքն է, որ բավական։ Այո, որովհետև Երբեմն կա տեսակետ, որ դե արևմուտքն ինչ է անում, կամ այն մեկ ինչ է անում, եթե արևմտյան երկրների ղեկավարները մի օր հայտարարություն չանեն, մի օր կամ կես օր հայտարարություն չանեն, հիմա Արցախը կերել պրծել էին։ Եթե մի օր հայտարարություն չանեն, այդ որ նաև Արցախից կա տեսակետներ, դե նաև արևմուտքի ինչ անում։ Մի օր հայտարարություն չանեն, դուք այդտեղ չեք լինելու։ Նույն նաև Հայաստանի Հանրապետությանն է վերաբերում։ Իհարկե հիմա Ադրբեջանի համար, ինչպես մենք տեսնում ենք, Եվ դա լավ է, ինչ-որ իմաստով դժվարացել է անել են այլանդակությունները, որոնք որ անում են, որտեղ պարզում է Հայաստանը ռազմական առումով որոշակի, կարող դա չնչին է, բայց որոշակի ձեռբերումներ ունի, եւ մենք տեսնում ենք, որ վերջին իրադարձություններում ռազմական Հայաստանը որոշակի որոշակի բնավորություն է ցույց տվել եւ նաեւ զենքի զինտեխնիկայի նոր զինտեխնիկայի օգտագործում, սա էլ է իհարկե իրենց չափավորում։ Բայց սա չի գլխավոր չափավորողը, գլխավոր չափավորողը Իրան, Հնդկաստան, Հայաստանի հետ հարաբերությունները, նաև արևմտյան բևեռների կոնկրետ պետությունների հայտարարություններն են, այսինքն Ադրբեջանը ըստ էության Հայաստանի դեմ այս պահին միջազգային կոնսենսուս չունի լայնածավալ ագրեսիա կազմակերպելու, դրան գումարած նաև որ Հայաստանի Հանրապետությունը իրեն պատել է Եվրոմիության պատով, Եվրոմիության դիտորդները այստեղ են, սա դժվարացնում է Ադրբեջանի ագրեսիան։ Հետևապես, եթե այդ պետությունները Հայաստանի արտաքին քաղաքականությունը գնահատեին որպես կեղծ, որպես ամուլ, որպես արևմուտքին խաբելու քաղաքականություն, սրանք այսպիսի բաներ չէին անի։ Ընդ որում, նաև ուզում մի բան իմանալ, նաև իշխանությունը իմանա, բոլորս իմանանք։ Ընդհանրապես աշխարհին խաբել հնարավոր չի։ Իսկ արևմտյան երկրներին, Անգլիան ընդհանրապես հնարավոր չի։ Անգլիան ամբողջ աշխարհին է խաբում, Անգլիային խաբել հնարավոր չի։ Դու խաբել այդ իմաստով նկատի չունեմ, դրանք աշխարհի քաղաքականության մեջ հնաբնակներն են։ Եթե այդ պետությունները ամեն դեպքում Հայաստանի հետ հարաբերությունների որոշակի մինիմում պահում են, նշանակում է Հայաստանը հայտ ներկայացրել է։ Պարզապես, իհարկե, մեր ցանկությունն է, որ դա արագ լուծում ունենա, բայց նաև միայն ցանկությունը չի, մեր կողմնորոշումների մտածողությունն է մեզ խանգարում, քանի որ մեր ժողովուրդ մեր ներդրված է, թանակված է մեր ուղեղներում արևմտամետ կամ ռուսամետ,
Naime, Rusastane vate, stipvați de parze, vă ce are mult ce zgânu. Gevestere vor mejorate banele ca ce azi. Evoluțiunea ce anapală, merg de joare în casca. Vedeți, în tare, mișcă să ne arată, da. Eu de ce evoluțiune ce anapală? Eu zic de ce. Paza pes, da, hașvar, că simt că hașvar ki vrei, da, himne bați. Ca lumea când merg, ișhansă, dar beluțiune, meznici vorne. Merg vor pes ca acacan, ujeș, nu pes ca acacineș. Anume că merve lututune, ca acum baum, meruneța zgitelikov, merașharhajatskov, naev, informației, meruneța informației, arta kinditakma. Ișhansul, bați informația unii. Ișhansul, arașhatum, himnakan, informația eu. Ca o eună ca șoar neruni, vor ciște evoluțiunea ce anapară. Este de la demcem evoluțiunea ce anapară. Iar zabe să evoluțiunea ce anapară, mer tipii joorteni hamar, mi-i ce ascanali joorteni, mi-i ce emoționali joorteni. Angliațin că dimana, orice sarna sirte. Că dimana este pe tine, ta se tari că dimana. Merg, merg, mi-i ce sar sunt hântirune. Păi să ne rec, amende, să cine și acum vor șogea dar spiti ce lini. Este pe tine, hai să ne va bankel gena. Păi să amende cum, merg, ti sa hașvar covan. Goște anec emoțiaiov, goște anec mercovnul roșumnerov, ai la nec meț helkov, meț intelectov. Ima ornac, deci, մենք երկի գայթակղություն ունենք եւ նաեւ Հայաստանում տակածվում է տեսակետը, որ կարելի է ռազմական ճանապարհով գնալ, միջանցք բացել եւ այլն. Նաեւ Հայաստանը պետք է չխուսափի պատերազմից. Ես ուզում եմ ասել հետեւյալը. Իհարկե գայթակղությունը մեծ է պատերազմի մեջ մտնելու եւ այլն. Բայց մեր ժողովուրդը պետք է իմանա, որ պատերազմից խուսափելը եւս քաղաքականություն է. Da, ընդվորում դա շատ ավելի բարդ եւ բարձր ինտելեկտ պահանջող քաղաքականություն է։ Երբ որ պետությունը չունի պոտենցիալ կամ հաշվարկի մեջ գիտի, որ չի նվազագույնը գոնե չի պարտվելու, պետությունը խուսափում է պատերազմից։ Դա էլ է քաղաքականություն։ Նույնպես որ այստեղ էլ մենք բաներ կա, որ պիտի գնահատենք, եղած վիճակի մեջ Հայաստանի աշխատանքը վատը չի։ Իհարկե միշտ է լավացնել։ Մնացածը, եթե մենք խիստ ինֆորմացիա ունենանք ինչ-որ իշխանությունը, միգուցե մենք որոշում կայացնենք գնալ վաբանկ։ Այսօր մի խումբ քաղաքացիներ, այդ թվում կուսակցություններ, Հայաստանի Հանրապետության ռազմավարական շրջադարձի հրամայականի վերաբերյալ ազատ քաղաքացիների հայտարարություն, այս խորագիրը կրող հայտարարության տեքստ են տարածել, վստահ եմ ծանոթ եք, այստեղ ավելի շատ ոչ թե էվոլյուցիոն, այլ կտրուկ քայլերի գործողությունների կոչ կար կառավարությունը դուրս գալ ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից եւ այլն ՆԱՏՕ-ի հետ ավելի խորաստեն հարաբերությունները։ Նախ այս հայտարարությունը գնահատենք, դուք միացել եք թե ոչ եւ այսօր դուք նշեցիք նաեւ որ վաբանկ գնալու անհրաժեշտություն գուցե առաջանա։ Արդյոք այս քայլերը կատարելով իշխանությունը գնալու է վաբանկ։ Նախ հայտարարությունը նորմալ է, մեր քաղաքացիներն են, որոնք մտահոգված են Հայաստանի կյանքով։ Ունենի ես պատկերացումները քաղաքականության նկատմամբ։ Ես ուզում եմ ասել, որ այն դեպքում սա առաջին նախաձեռնությունը չի, ես պիսի նախաձեռնություններ էլ են եղել։ Արդյունքը, չգիտեմ ինչ արդյունք է տվել, այն դեպքում սա քաղաքացիական նախաձեռնություն է, գիտեմ, որ ինչ-որ քաղաքական ուժեր նաև իրենց համախոհություն են հայտնել։ Քիչնա ժողովրդական կուսակցությունը այս նախաձեռնությունը չի միանում, չի միանում ոչ թե մենք, բարձե որ մենք սոլիդար ենք իրենց աշխարհայացքի հետ, մտածողության հետ, որովհետև դրանք մարդիկ են, որոնք ուզում են լավագույն պետություն եւ ռուսական ախտից ազատագրում, բայց կրկնում եմ, ես մենք քաղաքականությունը չենք դիտարկում միակողմանի, որ պետք է այսպես անել եւ վերջ։ Մենք քաղաքականությունը շատ բարդ բան է եւ բազմաշերտ բան է եւ կարող են հազար ու մի այլանդակություններ տեղի ունենալ։ Նեզան ասել, որ մենք պետք է հաշվարկով անենք եւ այն ճանապարհը, որը որ կա հիմա էվոլյուցիոն ճանապարհը, դա եւս վատ ճանապարհ չի։ Միգուցե այս ճանապարհը շատ ավելի անվտանգ է, որտեղ մենք մյուս հաշվարկներ չունենք։ Կարող է հենց հիմա որոշում կայացնել Հայաստանի Հանրապետությունը գնալ վաբանկ։ Մենք գիտենք ինչ կլինի Արցախում։ Իհարկե, այն ինչ որ լինում է արդեն վատ է։ Բայց կարող է ավելի մեծ այլանդակություն լինել, թե չէ։ Հետևաբար ես ինչ եմ ասում։ Սա է վատը, որ կողմնորոշումը վտանգավոր բան է, որ դուք կողմնորոշված եք, որ այսպես պիտի լինի, դուք մյուս արգումենտները բաց եք թողնում։ Ընդհանրապես տանբանկ հիմա դիմեն գիտությանը։ Տրանսֆորմացիան փիլիսոփայությունը ձեզ արգելում է արդյունքը այն գլխից իմանալ։ Արգելում է։
Եթե մարդը հետազոտությամբ է զբաղվում, նա իրավունք չունի արդյունքի իմանալ, որովհետև եթե ինքը արդյունքը գիտի, ինքը ուսումնասիրում է միայն այն փաստարկները, որը կանգեցնի այդ արդյունքը, որը կհինավորի իր արդյունքին, եւ բաց է թողում այն փաստարկները, որոնք իր արդյունքը կերքեն։ Բայց սա արդեն տպավորություն է, որ արդյունքը իմանալու վրա արված բան է։ Դրա համար ինչ ասեմ, մեր քաղաքացիներն են, նորմալ է, թողանեն այդպիսի բան, ես կարծում եմ դա իշխանության ինչ-որ իմաստով նաեւ աջակցություն է։ Բայց որպես քաղաքականություն, ես այդ տեսակը, մենք այդ որպես քրիստոնեական ժողովրդական կուսակցության փոխնախագահ, հայտարարում եմ, որ մենք այդ տեսակը չենք կիսում։ Շնորհակալ եմ, պարոն Սոքյասյան, այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք քրիստոնեական ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սոքյասյանին։ Իսկ դուք շարունակեք գլխավոր զարգացումներին հետևել առաջին դրատվականի եթերում։